Շաբաթը լի էր բողոքի ակցիաներով, երկու շաբթի նախ զինվորականներն էին փողոց դուրս եկել փակելով Զվարթնոց օդանավակայանի ճանապարհը։ Ակցիան իրականացվում էր Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի նիստին մասնակցության նպատակով ադրբեջանական պատվիրակության անդամների Հայաստան ժամանման դեմ։ Բաղը գալու են ծեզի ուտեն, հլա, մետ ապա 5000 մարդ գալու մարդ ավկվում, դուրկ է եկել հետ, բողազների սացոտ է, հլա, Հայկամիյան ամես, միացեք արա սաղըտ, սաղ դուրկ է լծվել են ստի, հլա, կնել է կարա, լովա դիտանակը հանցել է արդեն, էրիք եղավ, ձեր հայկական թասիբը, ձեր հայկական ինքնասիրությունը, Դիակ են հավաքել կպցրել են, արա այսօր թուրքին բացել են, ասում են էստի համեցեք։ Այսօր թուրքը իջել է հայաց ողի մեջ, բայց ով է մտածում դրա մասը, այսօր մեր ժողովուրդ, չու պախում են ուրած հարցերը վարա։ Ցանկացած ղեկավար, ով որ ես արել է սրբություն չունի, ասում մարդիկ են դրանք, պախծված թուրքեր են դրանք։ Մյուս օրը Համալիրում արդեն մեկնարկել էր խորհրդարանական վեհաժողովի հանձնաժողովի նիստը, որին զուգահեռ դրսում հերթական բողոքի ակցիան էր մեկնարկել։ Դու խոր չակերտավոր եկաք իշխանության ու հանձնեցիք Արցախը, հիմա ասում եմ, այդքան դուխ ունեք, դահլիճում նստած ադրբեջանցուն, ով ակնհայտ ստում էր, ասելով, որ այո, մենք բաց ենք միջազգային հանրության առաջ, թող գան դիտորդները տեսնեն, թե ինչպես ենք մենք պահում հայկական մշակույթը, դա ամենալքտի սուտն էր, որովհետև գիտեք, որ Ադրբեջանի մշակույթի նախարարությունը ստեղծել է աշխատանքային խումբ հայկականության բոլոր հետքերը, հիմա մենք էստեղ կանգնած ենք, բայց հենց այս պահին Ղազանչեցոցում, Քարվաճարում, Հադրութում օկուպացված 75% մեր արցախյան հայկական տարածքների բոլոր սրբավայրերի վրայից, հենց հիմա, հենց այս պահին ջնջվում է հայկականության ամեն հետք, այո, այդքան դուխ ունեիր Ադրբեջանի Նովրուզին պորտապար պարող տիկի, որ ասեիր Երևանում, Հայաստանում, Եվրանեստի նիստը կկայանա միայն մեկ պայմանով, երբ որ մեր բոլոր ռազմագերիները, բոլորը առանց որևէ նախապայմանի վերադառնային տուն, երեք, երբ որ արդեն հաստատված է եղել Եվրանեստի օրակարգը, Եվրոպացի պատգամավորները արտահերթ հարց են մտցրել օրակարգում Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության հետ կապված, Ռուսաստանը որպես ռիսկ, որպես ագրեսոր եվրոպական անվտանգությանը վերնագրող։ Հիմա հարց եմ տալիս, ինչու չէր կարող հայկական պատվիրակությունը նույն կերպ արտահերթ կարգով օրակարգ մտցնել հայ ռազմագերիների, Ադրբեջանի կողմից պղծվող հայկական մշակութային արժեքների հարցը։ Մենք հստակ ենք, որ ներսում գտնվող անձինք որևէ կերպ չեն ներկայացնում իշխանությունների մասին է խոսքը, մեր տեսակետները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեսակետները, որովհետև միայն պատվիրակության ղեկավարի անուն ազգանունը հերիք է, որ մենք պատկերացնենք, թե ում հետ գործ ունենք։ Նովրուզին տրճիկ տվող Մարիա Կարապետյանի մասին է խոսքը, նա է մեր այսօրվա պատվիրակության ղեկավարը Եվրանեստում։ Այո, Ադրբեջանը ունի այսօր երկու ներկայացուցիչ Եվրանեստի վեհաժողովում, մեկը իրենց ներկայացուցիչն է, մյուսը իրենց տեղական կուսակցության ԵՆ-ի Ադրբեջանի ֆիլիալի ներկայացուցիչներն են, որպես իշխանություն ներկայացված էստեղ։ Հինգշաբթի Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան շենքի դիմացային մի խումբ քաղաքացիներ ակցիա նախաձեռնել։ Ըստ մասնակիցների, ակցիան իրականացվում էր ընդդեմ Ռուսաստանի Ուկրաինա ներխուժման, բողոքի ակցիան առաջնորդում էր Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Ռուսաստանը փաստորեն կրկնում է գերմանական ֆաշիզմի գործողությունները 39-45 թվականների։ Մեզ համար շատ կարևոր է հասկանալ դա, և մեզ համար հարկավոր է հասկանալ, որ Ռուսաստանի դաշնակիցը այս պահին Ադրբեջանն է, դա ընդգծվեց նրանով, որ
երկու օր առաջ Ռուսաստանը կնքեց հենց Ադրբեջանի հետ դաշնակցային պայմանագիրը, այդպես որ մնալով հապկում, մնալով հիատեմոյում, Հայաստանը հիմա կատարում է շատ լուրջ սխալ և չի կարելի մնալ այն դաշնքում, որը քաղաքակրթության դեմ է, որը հայության դեմ է, որը Ուկրաինայի դեմ է, մենք պետք է լինենք այսօր քաղաքակիրթ աշխարհի հետ, մենք պետք է լինենք խաղաղության, եվրոպական արժեքների, մարդկային արժեքների կողմը։ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ իրականացվող բողոքի ակցիային զուգահեռ մեկ այլ ակցիա Երևանի քաղաքապետարանի շենքի դիմացեր մեկնարկել։ Կենթանաբանական այգու նախկին աշխատակիցները կրկին փողոցում էին ու շարունակում էին դժգոհել այգում ստեղծված իրենց խոսքով ծայրահեղ իրավիճակից։ Այգում կենթանիների սատկելու ու տարատեսակ խնդիրների մասին նախկին աշխատակիցների կողմից բարձրաձայնելու պրոցեսը մեկնարկեց կենթանաբանական այգու վերաբերյալ հրապարակի հոդվածից հետո։ Բազմիցս բարձրաձայնել են, որ կենթանիները սոված են, կենթանիները կեր չունեն, այգու կառավարողներին դուր չէր գալի իմ բարձրաձայնումը և երեկ չէ առաջ օրը ինձ կանչեցին, ասեցին, որ դու դիմում գրի, ազատվի։ Ես ասեցի, չեմ գրի, ինչի համար, բազմաթիվ մեղադրանքներ ասեցին, անհիմն, վերջում նորից ասեցին, ավել լավա գրիք, թե չէ քեզ կհեռացնենք, ես ասեցի, չեմ գրի։ Հանեցին երկու հատ միանգամից նկատողություն դրեցին դեմս, ասեցին դու ազատված ես, անհիմն, ամբողջ այգում միայն ինձի սրանից մի 10 օր առաջ ուղարկեցին ստուգվելու տուբերկուլոզ հիվանդության դեմ, ինձ երկու շաբթի օրը եկա գործի, ինձ ասեցին դու չես կարող աշխատել, ասեցի ինչու համար, ասեցին դու մինչև չապացուցես, որ դու տուբերկուլոզ հիվանդ չես, այգի չենք թողի։ Դե ասեցի ուղեգիր տվեք, որ գնամ ստուգվեմ, ասեցին քո հաշվին դու պետք է գնաս ստուգվես։ Գնացի Աբովյան, այդ տուբ դիսպանսեր, ասեցի սենց-սենց, եկել են, որ ստուգվեմ, ինձ ասեցին, բա ինչի հիման վրա, ասեցի ուղարկել են, ասին չի լինի տենց, տես բան չկա, պետք այգին ներկա, բան, դիմում գրի, ինչ-որ ներկայացնի, ասեցի տես բան չեն արել, բայց ես ուզում եմ, որ շուտ գործի գնամ, իմ հաշվին խնդրում եմ, արեք այդ պրոցեսները, որ ես գնամ աշխատանքի։ Արեցին, վճարեցի այդ ամեն ինչը, դե ժամանակ էր պետք, որ ես այդ թուղթը ստանայի, մի քանի օր հետո են տալիս պատասխանը, այդ ընթացքում ես ինձ ասեցին չգաս այգի, քորերը ներկա կդնենք։ Ուրբաթորը գալիս եմ գործի, տեսնում եմ ջայլամը նստած արդեն, հիվանդ։ Ասում եմ ինչ այլ է, դե իրազեկում եմ, գալիս են տեսնում են, շաբաթորը նորից նույն պատմություններ, կիրակի օրը իմ հանգստյան օրն էր, երկու շաբթի հետո եմ ջայլամը սատկել, ու ինձ ասում են դու մեղավոր ես, որ ջայլամը սատկել, ես թույլ տվե, որ քար կուլտա։ Ուրբաթ Եռաբլուրում ոչ թե բողոքի ակցիա, այլ ստորագրահավաք էր կազմակերպվել։ Ստորագրահավաք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, այն նախաձեռնել է ազատագրում շարժումը։ Ինչպես ասում են, պատերազմի ժամանակ բոլոր միջոցները ընդունելի են, ես կարծում եմ, որ մենք պատերազմի մեջ ենք այս իշխանությունների դեմ, այդ պատերազմը վաղուց է, բայց արդեն 1.5 տարի է, ուղղակի պայքար է գնում, ոչ մի կերպ այս իշխանությունները չեն ուզում հեռանալ այսքանից հետո, եթե չգիտեմ, էլի բազմաթիվ ասվելա, ես չեմ ուզում կրկնվեմ, ինչ արհավիրքի առաջ կանգնեցրեցին հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությունը, եւ այսօր էլ նույն ծրագիրը շարունակում են վերջնականապես, հա, Հայաստան հայ ժողովրդին կործանելու, եւ ոչ մի կերպ չեն ուզում այս մարդիկ հրաժարական տան։ Ճնշումներ պիտի գործադրենք իրենց վրա տարբեր կողմից, ասենք այս ստորագրահավաքը եւս մի գործիքակազմա, որը պետք է օգտագործենք այս իշխանությունների դեմ, այլ տարբերակ չկա, եւ պիտի փողոցային պայքար լինի, եւ այս ստորագրահավաքը, այսինքն սա եւս, սա նաեւ գիտեք ապացույց է, որ այդ միֆը վերջապես հոդս ցնդի, էլի որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին աջակցում է, չկա այդպիսի բան, այս ստորագրահավաքը եւս կապացուցի դա, եթե այստեղ գան եւ 100 հազարավոր, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրենց ստորագրությունը դնեն։
Ինչպես տեսանք փողոցային պայքարի ժամանակ վարչապետի հրաժարականի պահանջով մեծ թվով մարդիկ դուրս չեկան։ Ինչ ակնկալիքներ ունեք ստորագրահավաքի միջոցով, հնարավոր է մարդկանց թիվը ավելանա եւ ինչքան մարդը ձեզ կմասնակցի ստորագրահավաքին։ Նայեք ինքը ինչ հնարավորություն է տալիս, որովհետեւ այսօր կա նաեւ էլեկտրոնային տարբերակով, հա, այն մարդիկ, ովքեր ի վիճակի չեն գալ ստորագրել, կարող են էլեկտրոնային տարբերակով ստորագրել։ Ու այս ստորագրահավաքը այո ցույց կտա, որ ինչքան մարդիկ են դեմ Նիկոլ Փաշինյանին։ Միգուցե մարդիկ այ հավաքներին չեն գալիս ինչ-ինչ նկատառումներով, հա, կան ինչ որ անձնական ամբիցիաներ, մեկին վստահում են, մյուսին չեն վստահում եւ այլն, բայց ստորագրահավաքը կոնկրետ, հա, մարդու դիրքորոշումն է։ Դեմ է ինքը այս իշխանությանը, թե կողմ։ Կոնկրետ ինքը չի գալիս իմ միտինգին, նրա միտինգին, մյուսի միտինգին, հա, որ այսինքն չցանկանալով այդ մարդու հավաքին մասնակցել, չէ, ինքը կոնկրետ իր քաղաքացիական դիրքորոշումն է հայտնում, ինքը դեմ է այս կառավարությանը, այս իշխանությանը։